Esbahim Miat Susandesi Cıvagin Engisksir, Allah'ın yanaki he. Ուրեմն Արեմետյան, այս շուտ այս նույն ցուցահանդես տարիներ այսպիսի ցուցահանդեսներ մեր կազմակերպում ենք սեղասպանությունից հետո հուշարձանների կամ մշակութային եղերնին վերաբերող մեր ցուցահանդեսները հիմնականում այլ ձև էր լինում, մի պաշտպանների վրա տեղեկություններ էին տարածում եւ իսկ այստեղ հիմա չունենք, բայց այս մի քիչ նորարարություն է, որ ինչ են ասում ռոլ պաների վրա առաջին անգամ, այո, որ ինքը եւ նաեւ հնարավորություն լինի որևէ մի տեղ տեղափոխելու եւ նաեւ ավելի տպավորիչ որը մարքեթինգի մոդելցումներով է նաեւ արվում այս անգամ։ Տեղեկությունները շատ չեն, որ երիտասարդները ավելի քիչ են կարդում, բայց դիպուկ տեղեկություններ, որ ինչ է եւ ինչ է վա սա այս ձևով, այս ձևով երևի առաջին անգամ ցուցադրվի, նաև կարծում եմ Ֆրանսիայում, որ տարբեր տեղեր հնարավորություն լինի որտեղ վերցնել եւ տարածել եւ ցուցահանդեսը ներդարձրել երևից այս մեծ երևից հետո ինչա պատահել հայկան հուշարձանների հետ, որը իրականության մեջ մշակութային մեծ մի այլ երևույթ է։ Հիմնական, որ մենք խոսեցինք երկու սկզբունքի, այսինքն երկու հատ, եւ Արևմտյան Հայաստանը ենք ներկայացնում, եւ ներկայացնում ենք Արցախը, ցույց տալով Արևմտյան Հայաստանում տեղի ունեցածը, երբ թուրքական պետությունը օկուպացրեց հայկական տարածքը, մեզ վերապահված հայկական տարածքը, դրանից հետո ինչ եղավ հուշարձանների հետ, ցույց ենք տալիս դե 20-րդ դարի սկիզբին հսոր մեր միջնադարյան նաև եկեղեցիները, բանկերը հետակայում այսօր ինչ վիճակի են եւ ինչ ձեւով են ոչնչացել, եւ նրանով իսկ ուզում ենք ցույց տանք աշխարհին, որ Արցախում գտնվող օկուպացված, այսօր օկուպացված հայկական հուշարձանները եւս նրանք ճակատագիրը, դրա ճակատագիրը լինելու է, ինչպես որ Արևմտյան Հայաստանում է, որովհետև երևում է, որ Ադրբեջանը քայլ առ քայլ անում է այն, ինչ սովորեցնում է իրեն մեծ եղբայր։ Նայեք, երբ Մարոն նախագահ Մակրոնը հայտարարություն արավ, որ պետք է անպայման պաշտպանվի Հայաստանի եւ Արևմտյան տարածքը նրա ողջականությամբ, պետք է անպայման քերիները գտնվեն Ադրբեջանի այդպես քրական ձևով ձեռքի տալ, պետք է ազատվեն եւ պետք է անպայման Արցախի հուշարձանները պահպանվի, այդ իմաստով մենք որոշեցինք ներկայացնել ինչի մասին է խոսքը, ասենք երբ խոսենք Արցախի հուշարձանների մասին, կամ եթե խոսենք Արևմտյան Հայաստանի հուշարձանների մասին, ինչի մասին կխոսենք։ Քացինք մի քանի քաղաքները, քաղաքապետարաններին հանդիպեցինք եւ համաձայնություն ամիջապեսներին, որ մենք ցուցահանդես կազմակերպենք, ցուցահանդեսներ կազմակերպենք։ Նույնիսկ մի քանի պատգամավորներ, Ֆրանսիայի պատգամավորներ համաձայնություն հանդիպի, որ իրենց Գրասինյակում մենք դեղադրենք այդ ցուցահանդեսները, որպես ցուցահանդեսը, որպեսի ժողովուրդը դա եպեսն ինչի մասին է խոսքը, եւ կխոսենք Արցախի կամ Արևմտյան Հայաստանի հուշարձանները։ Առաջին արդեն պայմանավորված է Անտիպ քաղաքում սեպտեմբերի 30-ին, որ պիտի Հայաստանի շաբաթը լինի, եւ այդ շաբաթը մեծամատը հանդիպումը Հայաստանի իդի ներկայացնենք այդ ցուցահանդեսը, այս ոչ միակ Անտիպ, մի քանի ուրիշ քաղաքներ արդեն Ռագինյան, Մանդերգյան, Մարսելյան, Լիոնարկա, մի քանի այդպես մեծ քաղաքներ պիտի ներկայացնենք մեծ քաղաքների մեջ, ներկայացնենք մեր իսկական վիճակը, արիթմը պիտի դրա ցուցահանդեսների ժամանակ ներկայացնել վիդեոներ, ֆիլմեր, օրինակ Նախիջևանի ջոխարի ֆիլմը ներկայացնել, եւ ուրիշ ֆիլմեր ներկայացնել, որտեղ
հաստով ցույց կտանք, ինչպես անցախոս պետությունները կոչիչացնում են մեր ժառանգությունը։ Հաստով, որ բոլորին իրենց աչքերով ճիշտ ցավով ներտեսնան, որ ադմես չէ, որ հայությունը, հայերը մինակ կներկայացնեն մեր արժեքներով և այլն։ Նույն ժամանակ, երբ արդեն ամսագործությունը կկատարվի, մենք կգնանք ներկայացնել ամսագործությունը։ Այդ ցավով, ասենք թե, մենք նախագահ Մակրոնին առաջարկությամբ մենք կշարժվենք դեպի Ֆրանսիա և դեպի Եվրոպա, որպեսզի ապացուցենք ինչ կատարվեց և Արմենիան ասեն տարածքում և Արցախի տարածքում։ Նախնական Ֆրանսիայում երևի կլինի, որովհետև պատրաստվում են և հիմնական, նախ և առաջ մենք այստեղ պատրաստում ենք անգլերեն տարբերակը, օգտվելով նաև մեր գրքի Սամվել Կարապետյանի երգերի, շատակ եղեն եղելից հետո գիրքը, որտեղ այստեղ գավառներում այսուշ սա առաջին հատորն է և այլ հատորները պատրաստվում են, այստեղ ցույց է տրվում և հին լուսանկարներով, նոր լուսանկարներով, թե հուշարձանները ինչ վիճակի մեջ են։ Հիմք ընդունելով սա, մենք այս պահին անգլերեն ենք պատրաստում, հետակայում նաև տարիթարգմանվի ֆրանսերեն, երկու ցուցադրվի ֆրանսերեն, դրանից հետո անգլերեն տարբերակ պատրաստ կլինի և եթե տպագրվի, կարելի է ցուցադրել որևէ միտեղ, իսկ եթե Հայաստանում արդեն պետք է կատարվի, Հայաստանում էլ եթե հնարավորություն մենք ունենանք նաև հայերեն տարբերակով տպել, և սա շատ լավ ինքը այսպիսի մի բան է, որ կարելի է մեքենայի մեջ դնել, գնալ ինչ-որ մի գյուղ, բացել, ցույց տալ գյուղի գյուղացիներին, հենց հավաքել, ցույց տալ և ցույց տալ նաև մեր գործերած հողերում ինչ էր կատարվում մեր հուշարձանների հետ և այսօր ինչի է վտանգված Արցախը և Արցախի հուշարձանները, որտեղ նույն ճակատագիրն է, և նաև մեր ժողովրդին իրազեկ պահել, որ ինչի համար ենք մենք պայքարում և ինչի համար ենք մենք ուզում, որ մեզ ամեն ինչը լինի մեր հսկողության, հայկական հսկողության տակ, որովհետև միակ երաշխիքը մեր պատմության, մեր ինքնության, մեր հուշարձանների, մեր կյանքի միակ երաշխիքը դա հայոց բանակն է իրականության մեջ, և հայոց բանակը չի լինի, եթե բնակչությունը անշուշտ չի լինի, և հայոց բանակն է, որ միայն երաշխիքն է ամեն ինչի պահպանության, իսկ հայոց բանակի որդիներով, մատակարարով չեմ կարող ասեմ, այս որդիներ տվողը, հենց է գյուղացիներն են, քաղաքացիներն են, մենք ենք կողմից։ Մենք առանք ես վեր այստեղ, որ աշխատանքը պիտի շարունակի։ Որովհետև առաջին աշխատանքի աստեղ ունենք բոլոր պաստեղաններով, երկրորդը մենք ունենք համապատասխան մասնագետներ, որ այդ որակով կգնան ներկայացնեն այդ փաստերը։ Իրականության հիմա ինչ է կարևոր։ Կարևոր է, որ աշխարհի, օրինակ Ֆրանսիայի սենատը կամ Ֆրանսիայի պարլամանտի մեջ նա ներկայացնեն այդ որակի բաներները, որ ցույց տան իսկական ուժը։ Եթե երբ ասենք թե Ֆրանսիան կամ Ֆրանսիայի սենատը կամ ազգային ժողովը դիրքավորվի կապված Արցախին հետ կամ Արցախի ոևի կարգավիճակի հետ, մենք կգնանք այստեղ ցույց տանք բոլորին իր պատճառները։ Այո, Արցախը և Արևմտյան Հայաստանը հայկական տարածքներն են, մենք կգնանք այս խնդրի չունի ներկայացնել։ Երկրորդը մենք կգնանք նույն աշխատանքներն են, որովհետև մենք անմիջապես ՄԱԳ-ին աշխատենք, ՄԱԳ-ին մեջ, օրինակ ամսում 13-ին, ուրիսին, ՄԱԳ-ին ներս, Ժնևում կա մասնաժողովը, որ կապված է նրանց ժողովների գաղութները, և մենք այդ ձևով կգնանք ՄԱԳ-ին ներսում ցուցանտես կազմակերպել, որպեսզի պետությունները, 197 պետությունները, որ ՄԱԳ-ի անդամեն, իրենց ներկայացուցիչները տեսնեն մեր աշխատանքը։ Սա հայտարարություն դիտի ենք, ասենք թե ունիսին 13-ին երկու խնդիր ունի ուծելու ՄԱԳ-ի հետ կապված,
երեխաների իրավունքները, հարկ երեխաների իրավունքները կապված եւ ընդհանրապես ինքնավորոշմանի գործնական արևմտյան Հայաստանի մեջ։ Այդ թեմաների վրա մենք պիտի ելույթ ունենանք։ Այս դրանով է, որ այդ մագինետ կապելը մեզի օգտակարեն, որպեսզի բաղադրիչ գազմագետ դեմ ցուցանտեսը մագինետ։ Տարբերություն չնես հա իրականության, մենք չիմ ենք, մենք մեր կարավորությունը մեկ է, եթե սպավաշ չեմ ուրիշ կարևոր աշխանակի համար, ես ապտելև դանսնեմ, եթե անդասը սպավաս եմ, դիկին Մազրոսյան ուրիշ ավես մեր արդակին կոզոս նախարարը, եթե մինքը շատ կոզորությունը և այդ արակելությունը շատ մակարդավոր կնավար է։ Արուն Երամյանը, Սամպարսում Երամյանը, Բանի ինչ էր։ Երամյան դպրոցի հիմնադիրն է, նա ինքը փոքր տարիքում արդեն կուրացել է, բայց դրանից դրա հանդես սովորել է մի քանի լեզուներ և հզորավույն մի դպրոց էր հիմնել և ինքն էր տնօրինում այս դպրոցը Բանը։ Հիմա ինչու մենք կարևոր ենք, որովհետև ընդհանրապես լսենք, որ մտավորությունը, հայկական մտավորությունը մի կտրվել բոլիզին է։ Հիմա մենք գրնանք անքիս ձևով ավարտուցել, որ ամեն տեղ ունեինք մանավանդ արևմտյան Հայաստանի տարածքում մտավորներ ունեինք, որ մանավանդ Խարտերտի մասին։ Խարտերտն էլ, Վանն էլ, Կարինն էլ, այո, երեք քաղաքներն էլ, Աշոտ Խարտերտը և Վանը մի քիչ ավելի շատ, բայց նաև Կարինը, իրենք այո կենտրոններ էին։ Պոլիսը այո այդ Ոսմանյան կայսրության մայրաքաղաքն էր և այդ բոլոր արևմտյան Հայաստանի բոլոր քաղաքների թեկուզ մտավորականները կապ ունեին նաև Կոսուրբոսի հետ, բայց հիմնականում նաև նրանք այդ քաղաքները մտավորականության կենտրոններ էին։ Եվ այնտեղից է նաև հոսքը, այսինքն դրոց թեկուզ Պոլսում ինչ որ նա կարող է ինքը Վանի դպրոցից էր ավարտել և Ոլիս էր ասել, Խարգրտի դպրոցներից էր ավարտել, հենց նույն մտավորականը։ Այսօր համար դուք ճշտել, որ նույնիսկ Աբուդաբիի երկուսի ճարտերում ժամանակ այդ ճարտերը ըլին ոչ միայն ժողովրդի ընդհանուր ժողովրդի վրա, այլ ճարտերը ուղղված էին մեր մտավորության վրա, որ գտնվին արևմտյան Հայաստանում, այլ որովհետև միջավայրը որ ցեղասպանությունը և սկսել եկան իրականացվել է մինակ ավելի տեսանշոցից, մենք արդեն դրանք հավակյուցել, որ ցեղասպանությունը սկսել է Աբուդաբիի երկուսի ճարտերում ժամանակ։ Այո, երկարատև իրականության մեջ այդ ամբողջը և ցեղասպանությունը այսօր էլ շարունակվում է, որովհետև իրականության մեջ նպատակ այն է ցեղասպանության, որ հային և հայի մշակույթը ամբողջությամբ վերացնել։ Եվ եթե օրինակ համար Աբդուլ Համիդն ու նրանից հետո երիտ թուրքերը, եթե հային ոչնչացրեցին ֆիզիկապես մարդուն, դրանից և ցեղասպանությունից հետևանքով ֆիզիկապես ոչնչացված հայի հետ ոչնչացավ նաև իրեն բանավոր մշակույթը, ոչ նյութական մշակույթը, պարերը, դարազները և այլը, այդպես դարազնյութական, այլ ոչ նյութական մշակույթը, իսկ հետո Թուրքիայի Հանրապետության հոլով արդեն անցան մույս ցեղասպանությանը շարունակելու մույս հարվածին, որը արդեն հայի նյութական մշակույթի ոչնչացումն է, այն եկեղեցիները, վանքերը, այսինքն իրականության մեջ հայկական ցեղասպանությունը, հայ մշակույթի և հայ ժողովրդի կատարված ցեղասպանությունը, որը նպատակ ուներ յուրացնել Հայաստանը, հայոց հայրենիքը, շարունակական է և Օսմանյան կայսրությունով, և Թուրքիայի Հանրապետությունով, որովհետև Թուրքիան էլ նյութական մշակույթը վերացրեց։ Այսինքն այդ ամբողջ Թուրքիան էլ մեղավոր է այսօր, որովհետև ինքը շարունակում է նույն քաղաքականությունը։ Այո, հայկական իմաստասիրության մեջ հատուկ նշաներ կան, մանավանդ արձիվը։ Սամվել Կարապետյանը այդ արձիվներում մեկն է և ինքը այսօր արևմտյան Հայաստանը կթռնի, ինքը անդեղ որոշել է անդեղ
դեղափոխել եւ ինքը Արմենիան Հայաստանի երկինքին մեջ մնաց եւ ինքը կաշխատի այնտեղ նայելու, բայելու եւ պաշտպանելու ինչ որ նորեն ունենք։ Սամվել Ղարաբեդյանը ես հանդիպել եմ այստեղ, ինչպես որ այստեղ որ աշխատեր, եւ ինքը որոշել է, որ օրը միանամ իր թիմին, որպեսզի միասին երթան Ղարաբեդյան Հայաստան։ Մեկ խոսքով Սամվել Ղարաբեդյանն է, որ ինձ հետ առավ Ղարաբեդյան Հայաստան առաջին անգամ։ Եվ ինձ համար ադիշողությունը շատ կարևոր է, որովհետև ինչ որ դեսա, ինչպես աշխատեցավ այդ թիմը Ղարաբեդյան Հայաստանում, ամեն մեկը իր գիտելիքներով, իր մասնագիտությունով կաշխատեին ամեն քյուրերի մեջ Էրտալը եւ այդ քյուրերից բոլոր նյութերը հավաքել, որպեսզի կարողանանք մեր արխիվներուն մեջ դեղադրել այդ աշխատանքները։ Այդ աշխատանքի որակը հատուկ որակ մնե եւ պետք է պահպանվի։ Այդ աշխատանքը պետք է շարունակվի։ Որովհետեւ Սամվելը գուզե իր աշխատանքը չգրծավ վերջացնել եւ ինքը գուզե, որ այդ աշխատանքը շարունակվի։ Եվ մենք հայությունը, ամբողջ հայությունը, աշխարհի հայությունը ուրիշ ճանապարհ չունի այսօր դիկուն գայնել Սամվելի աշխատանքին, Սամվել Ղարաբեդյանին, որպեսզի կարողանանք շարունակել, որովհետև եթե 1700 քյուրերուն մեջ մտավ Սամվելը եւ իր թիմով, մենք ունենք 3400 քյուրեր մտնելու ադորամար եւ իրականության մենք ուրիշ ճանապարհն արդեն չունենք, որբեսի այդ ամբողջականությունը հավաքենք, այդ փաստերը հավաքենք, ամեն ինչ հավաքենք մեր ժառանգությունը պաշտպանելու համար։ Ադորամար ես կրնամ բոլորին համար գոչմ անեմ, որ շարունակենք այդ առաքելությունը, որը սկսավ Սամվել Ղարաբեդյանը ամբողջ Հարևմտյան Հայաստանի մեջ, որպեսզի կարողանանք մեր ունեցվածքը վերագայնենք։ Պետք է մենք իմանանք մեր ունեցվածքը, պետք է մենք իմանանք մեր արժեքները, որպեսզի կարողանանք մեր իրավունքները պաշտպանել։ Շնորհակալություն։